լավ գործ ստեղծեք։ Մյուս տարի մենք այս ձևի նորից էլ ինչ-որ միջոցառումներով ձեզ համար կկազմակերպենք այս ցուցահանդեսը։ Մենք որոշեցինք այնուամենայնիվ ընտրել 3 դպրոց ունենք, չէ՞, հիմա 3 դպրոցներից ոնց որ մրցանակներ, առաջի, երկրորդ, երրորդ չենք ասում, ուղղակի ամեն դպրոցից մի աշխատանք ենք ընտրել եւ մրցանակ ենք տալու, ես հիմա կբերեմ, դրանք արվեստի գրքեր են։ Բացի դրանից, ուրեմն մենք ուր տարանք մի խմբականակ գրքերի։ Մյուս երկու դպրոցներին Վազաշենը ունի արդեն իրադարձան, մյուս երկուսի էլի արվեստի գրքեր ենք ստացել մեր բարեկամներից նվեր, փաթեթավորվել են եւ դուք թերթեք ուղակի այդ գրքերը եւ զգուշորեն բարվեք արվեստի գրքերի հետ եւ ծանոթացեք։ Կարող եք